Այո, փաստը այն է, որ 2017 թվականի համեմատ մենք 2025 թվականի արդեն արձանագրված արդյունքներով գիտության ֆինանսավորումը ավելացրել ենք շուրջ 2.8 անգամ, 185%-ով մենք ավելացրել ենք ֆինանսավորումը եւ նաեւ գիտության ոլորտում աշխատավարձերի էական բարձրացում է տեղի ունեցել, ընդհուպ մինչեւ 300% եւ ավելի, բայց նաեւ ձեր նշած հանգամանքը եւ այդ հանգամանքի ընկալումն է եղել պատճառը, երբ որ խոսում էր գիտական սարքերի, Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահ խոսեց որակավորման հետ կապված խնդիրների մասին, եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ դրա համար, որովհետեւ երբ որ դուք խոսում էիք մեր գլուխ գովալու մոտեցման եւ որակավորման հետ կապված պրոբլեմների մասին, ես մտածում էի, գուցե սխալվում եմ, բայց գոնե ես Գիտությունների ազգային ակադեմիայի շենքում առաջին անգամ եմ նման ձևակերպումներով ելույթ լսում։